Georgia Vrancei! Georgia! Lava, ce vă vor hafta ca n-a vartun? Tesec! E ca n-a chisat ca n-i vder, vrește ca n-a patakin ce în casă. Georgia! E hătire vor de releing, mere arcev, uzmem aradarna le sorvan. I pativ dzez, i șinoriv dzez, cărkin suistă vețic, vor mere arraci, fac ceana parcica, fac durcica, e vorbe patneș, vosti canacan, ci caroh ca mestel, ais șarjuma. Mec, ăsta că pata cu noi. Zeva kefpat, vor petke, suistan, ամբողջ աշխարհի, որ վարչապետի աթոռին հայտնված անձը չունի մանդատ ժողովրդի անունից բանակցություններ վարելու, չի արտահայտում ժողովրդի կամքը և ինքը լեգիտիմ չէ, այսօր մեկ անգամ դու դա ապացուցեցի։ Ինքը ոչ միայն հյուր ընդունել չգիտի, այլ նաև չի կարող, չի կարող, որովհետև մենք թույլ չտվեցինք, մենք դա արեցինք, ի պատիվ ձեզ, նորից եմ կրկնում, ի վճռականություն, ի գործադրում, այն ընթացքի, որը դուք անընդհատ անում եք։ Սիրելի հայրենակիցներ, երեք ազգային ժողովում լեզվին էր տալի, ասում էր Թբիլիսյան խճուղու փլոզումը ավելի շատ խնդիր է առաջացրել, քան այն շարժումը, որ մեկ ամիս տեղի է ունենում։ Այսօր պատասխանը ստացավ ու դեռ ստանալու է։ Մենք վաղուց գիտենք, որ ժողովուրդը, մարդկանց կամքը, դիրքորոշումը, ժողովրդի տեսակետը ինքը երբեք հաշվի չի առել։ Պարզապես միշտ ցույց է տվել, որ հաշվի առնում, ժողովրդի թիկունքում շարունակ գնալով դավադրությունների և զիջումների։ Մենք դա թույլ չենք տալու։ Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ Գալստյան Լիլիթը շատ կարևոր տեղեկություն հայտնեց. Շուրջ 180 մտավորականներ և գիտնականներ հանդես են եկել հայտարարությամբ, որով միանում են մեր համաժողովրդական շարժմանը։ Եկեք ողջունենք մեր հայրենակիցներին։ Այս հայտարարության տեքստը բաց է, մեկ անգամ ևս ես ձեր բոլորի առունից կոչ եմ անում մեր մտավորականներին, մշակույթի գործիչներին, դասախոսներին, գիտնականներին միանալ, միանալ ժողովրդին, միանալ այս համահայկական և համազգային շարժմանը, որովհետև այս շարժումն է, որ կասեցնելու է հայոց պետականության կործանման ընթացքը և հայ ժողովրդի համար կերտելու է նոր արշալույս։ Սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ տեղեկացնել, որ ազգային ժողովի նիստը, որը պահանջել էին խորհրդարանական երկու ընդդիմադիր խմբակցությունները, օրենքի ուժով այսօր նշանակվել է։ Նիստը տեղի է ունենալու հունիսի 3-ին 16:00-ին։ Մենք արդեն ասել ենք, երեք հայտարարության տեքստը այստեղից ներկայացրել են, դա վերջնական ջրբաժանի օրն է։ Այո, դա այն օրն է, երբ մեր հասարակության նույնիսկ այն հատվածները, երբ որ դեռ մի նշույլ կասկածում են, որ սրանք հայրենադավ են և փորձում են երկիրը տանել նոր կապիտուլացիայի, դա այն օրն է, որ բոլորը պետք է համոզվեն։ Հունիսի 3-ը
cam iren kgan khortharan khimnavorer vor artsakhe petk e mna aderbejani kazmum cam kgan storagren ait haytarutyuna yes vsta haytararumen irenk chunen ait hamartsakutyuna vakhenumen aliyevits vor et unen paymanavorutyuner yev chen storagrelu ait haytararutyan tak yev ait ore linelu e irens verchi skizba yev khavakakan gerezbana Մեր անելիքների մասին, սիրելի հայրենակիցներ, վաղը շարունակվելու են անազանցյան ակցիաները, վաղը անազանցյան ակցիաներ լինելու են նաև հանրապետության մարզերում, վաղը հանրահավաք չենք ունենալու, մեր համար լինելու է աշխատանքային օր. Իսկ մայիսի 28-ին 18:00-ին հրավիրում ենք համապետական հանրահավաք։ Մինչև հանրահավաքը 16:00-ին Սարդարապատից տեղի կունենա մեծ ավտոերթ դեպի այս հրապարակ, հրապարակում 18:00-ին տեղի կունենա հանրահավաք, որից հետո երթ։ Տեղեկացնեմ նաև մի շատ կարևոր բան, որ մայիսի 28-ին մեր հանրահավաքին զուգահեռ հանրահավաք է տեղի ունենալու Ստեփանակերտում։ Սիրելի հայրենակիցներ, մայիսի 28-ը մեր ազգի պետության համար շատ խորհրդանշական օր է։ Ես կրկին անգամ դիմում եմ բոլորին, ովքեր մտածում են մեր երկրի մասին, իրենց ծնողների մասին, երեխաների, քույրերի, եղբայրների, ովքեր ունեն պատասխանատվություն մեր ապագայի նկատմամբ, դուրս եկեք փողոց, կանգնեք ձեր քույրերի, եղբայրների կողքին, սիրելի հայրենակիցներ, վիճակը իրոք օրհասական է, դուրս եկեք, միանանք, համախմբվենք և վռնդենք սրանց, դուրս եկեք, որպիսի միասին կառուցենք ուժեղ, արդար, հզոր, ժողովրդավար և առաջադեմ Հայաստան։ Ուրեմն, վաղ շարունակվեն անազանցյան ակցիաները, այդ թվում նաև մարզերում, իսկ մայիսի 28-ին 18:00-ին հանրահավաք։ Բանաձևը հստակ է, սիրելի հայրենակիցներ, պահում ենք տեմպը, ավելացնում ճնշումները։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան,